Ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասախոս միջազգային մրցույթների դափնեկիր դուդուկահար Էմանուել Հովհաննիսյանին, Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջի դասախոս Ծիրանի անսամբլի գեղարվեստական ղեկավար դուդուկահար Արտակ Ասատրյանին եւ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասախոս արվեստագիտության թեկնածու դոցենտ Նարինե Ավետիսյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք դուդուկահարների միջազգային մրցույթի փառատոնից, ինչպես գիտենք, փառատոնն արդեն ավարտվել է, այժմ կխնդրեմ մեր բանախոսներին ամփոփել արդյունքները, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Ուրեմն շնորհակալություն նախերավերի համար, պետք է նշեմ պարտադիր, որ մեր փառատոնը, մրցույթ փառատոնը կայացավ, այսինքն մենք հասանք մեր նպատակին, որ մեր երեխաները մոտիվացվեցին, այդ աշխուժությունը, այդ շարժը, այդ ամեն ինչը իսկապես նպաստեց նրան, որ երեխաները ավելի շատ զարգանան, ավելի շատ աշխատեն իրենց կատարողական հմտությունների վրա եւ այդ մտերմությունը, ջերմությունը իսկապես ակնհայտ էր եւ որի համար շատ ուրախ ենք եւ իսկապես կայացավ մեր տոնը, մեր դուդուկի տոնը։ Իսկ ասեք մոտավոր քանի մասնակից ունեցաք որ երկրներից։ Մոտավոր 80-ից ավել կոնկրետ չեմ հիշում մասնակից ունեինք, որից 64-ը Հայաստանից էին, իսկ մնացած արտասահմանցիներ էին Ֆրանսիայից, Ռուսաստանից, Բելգիայից, Գերմանիայից, այդքան եմ հիշում այս Ֆիլիպիններից, չէ, Ֆիլիպիններից չունեինք։ Ազգությամբ հայեր էին, թե այլազգի երաժիշտներ։ Ունեինք Ռուսաստանի մասնակիցներից ազգությամբ հայեր, բայց մյուս երկրներից ուրիշ ազգության դուդուկահարներ էին, բայց պարտադիր պետք է նշեմ, որ իրենց բոլորի դասատուները մեր հայ դուդուկահար վարպետներն են, մեր գոլեգաներն են, մեր ընկերներն են։ Եվ կխնդրեմ հիշեցնեք, թե հայկական ժողովրդական երաժշտության ինչ ճյուղեր ներկայացվեցին փառատոնին։ Ուրեմն առաջին փուլում պարտադիր պայման էր, որպեսզի դուդուկահարը կատարի ժողովրդական մեղեդի եւ որևէ ռիթմիկ ստեղծագործություն, բարեղանակի տեսքով կամ ինչ-որ շարժուն ռիթմիկ ստեղծագործություն։ Երկրորդ փուլի պայմանն էր, որ կատարեն մեկ հոգեվոր կամ Կոմիտասի ստեղծագործություններից եւ մեկ հատ աշխուղական ստեղծագործություն։ Իսկ երրորդ փուլում արդեն մեկ պարտադիր բարդ տեխնիկական արագ տեմպով պար, իմպրովիզացիոն հատվածով եւ մեկ ստեղծագործություն ըստ ցանկության։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Կուզենայի ներկայացնել որպես արդեն դասական ակադեմիական բարձրագույն կրթությամբ ներկայացուցիչ, որ մրցույթը կայացավ եւ կայացավ շատ մասնագիտական բարձր մակարդակի վրա եւ ամենակարևորը, գիտեք ինչն է, յուրաքանչյուր մրցույթից հետո եթե մրցակցություն, ապա իհարկե կան եւ հաղթողներ եւ պարտվողներ, ապա այստեղ այնպիսի մի մթնոլորտ էր ձևավորվել, որ պարտվող գրեթե չեղավ, բոլորը շատ բարձր տրամադրությամբ դուրս եկան դահլիճից գալահամերգի ժամանակ եւ ամենակարևորը ըստ ավանդույթի միշտ հայտարարում են տեղերը, մրցանակները, հետո նոր հաղթողները կատարում են իրենց վերջին, այսպես ասած, ելույթն է լինում մրցույթի, ապա այստեղ պարոն Հովհաննիսյանը խնդրեց, որ այն երեխեքը, ովքեր մրցանակի էին գնում, սկզբից կատարեն ստեղծագործությունները, հետո հայտարարեն մրցույթը եւ անգամ դահլիճը միաձայն ընդունեց ժյուրիի որոշումը առաջին, երկրորդ, երրորդ տեղերի համար։ Մրցույթը շատ կարևոր էր, որպեսզի մեր ավանդական երաժշտությունը թվում է թե դուդուկը ամենազարգացածն է, որտեղ երբ որ կոնսերվատորիայում նայում ենք ժողովրդիկների բաժինը, ապա տեսնում ենք, որ ժողովրդիկներից ամենաշատը դուդուկն է այստեղ աշխատում, բայց միևնույն է ամեն րոպե, ամեն վայրկյան պետք է խոսել նրա տարածման, նրա ավանդական կատարման տեսակի մասին եւ դրա հետ մեկտեղ պարոն Հովհաննիսյանի նաև ներդրումը կայանում է նրանում, որ ինքը տարբեր միջազգային պրոյեկտներում դուդուկը, հայկական ավանդական դուդուկը մտցնում է ջազ, պոպ, էթնո տարբեր հետաքրքիր նորարար պրոյեկտների մեջ։ Շնորհակալ եմ։
Ողջույն, շատ ուրախ եմ մրցույթի կայացման համար եւ կնշեմ դրա մի քանի կարեւորությունները։ Նախ ներկա ժամանակակից տեխնոլոգիաները թույլ տվեցին, որ մրցույթը տարածվի եւ կայանա նաեւ միջազգային հարթակներում, այսինքն on-line հարթակը օգտագործվեց, որպեսզի այն դառնա միջազգային, որը շատ կարևոր է, քանի որ մինչ այժմ բոլոր նմանատիպ մրցույթները, եթե եղել են, կարծում եմ վերջինս շատ տարիներ առաջ, եղել են տեղական, այսինքն դուդուկահարները, այո, մասնակցել են հանրապետությունից, բայց դուդուկի զարգացման հետ, դուդուկի աշխարհնվաճումը ավելանալու հետ, կարևորում են, որ մրցույթներն էլ լինեն միջազգային։ Ճշմարտություն համար պետք է նշել, որ առ այսօր փայլում են հայաստանաբնակ դուդուկահարները, երիտասարդները, դա ունի մեկ պարզ պատճառ, նրանք խիստ ակտիվ մրցակցության դաշտում ունեն ընկերներ, որոնք շատ լավ նվագում են եւ այդ մրցակցության դաշտը նպաստում է նրանց կոփվելուն։ Եվ հենց մրցույթի կարևորագույն կետերից մեկը դրական կողմից, կարծում եմ բացասական էլ չկա, նա է, որ այս ընթացքում ունենում են լուրջ զարգացում, լուրջ իմպուլս աշխատանքի եւ դա շատ կարեւոր է, այսինքն նաեւ մրցույթը հանդիսանում է որպես կրթական լուրջ խթան։ Նաեւ իմ համար շատ հաճելի էր տեսնել մրցույթի տարբեր փուլերում, տարբեր ժանրային ներգրավվածություն։ Այո, կարծում եմ 50 տարի առաջ դա այդքան պետք չէր լինի, որովհետեւ 50 տարի առաջ հայ դուդուկահարները, վարպետները ռեալիզացվում էին եւ իրենց դրսեւորում էին, կարծում եմ, հիմնականում Հայաստանում։ Այսօր դուդուկի մասշտաբները մեծացել է եւ դուդուկահարների աշխատանքային շուկան փոխվել է։ Առաջ միայն Հայաստանն էր, հիմա կարծում եմ ավելի շատ արտերկիրն է, քան Հայաստանը։ Եվ այո, մեզ ապագայում անհրաժեշտ են աշխարհում մասշտաբով մրցունակ դուդուկահարներ, որոնք ոչ միայն պետք է նվագեն ժողովրդական, աշխուհական, այլ հիանալի պետք է իմանան միջնադարյան երաժշտությունը, հոգևոր երաժշտությունը, դասական երաժշտությունը եւ հենց մրցույթի փուլերից այդ փուլային զանազանումները ըստ ոճերի եւ ըստ նվագացանկի շատ կարեւոր էր, որ տեսանելի լինի մասնակիցների բազմակողմանի ընկալումը երաժշտությունը։ Շնորհակալ եմ շատ, դիտարկելով մեր մասնակիցների ելույթները, կխնդրեմ ներկայացնեք, թե պոտենցիալի տեսանկյունից մենք ինչ ունենք, ինչ արձանագրեցիք։ Պոտենցիալի տեսակետից արձանագրեցինք, որ ունենք մեծ քանակությամբ բարձր մակարդակի պատանի եւ նույնիսկ պատանեկան տարիքից ավելի ցածր տարիքի դուդուկահար երեխաներ, որը որ ողջունելի է, որը որ շատ ուրախալի է։ Կարծում եմ, այս ամեն ինչը գալիս է նրանից, որ այսօր ոնց որ մեր Արտակ Ասատրյանն նշեց, որ մրցակցություն կա շատ եւ կա նաեւ ինֆորմացիայի հեշտ ձեռք բերելու տարբերակ եւ հենց այդ պատճառով երեխեքը կարողանում են շատ արագ զարգանալ եւ ինչու՞ չէ նաեւ մեր սերնդի տաղանդավոր լինելը նաեւ նրանց զարգացած լինելը նպաստում է նաեւ դրան, որ նրանք շատ ավելի լավ են նվագում, քան մենք այդ տարիքում, օրինակ մենք երբ որ 14-15 տարեկան էինք, այդ քանակությամբ լավ դուդուկահարներ, առհասարակ այդ քանակությամբ դուդուկահարներ չկային եւ չկային նաեւ բնականաբար այդ որակի, այդ բարձր մակարդակի դուդուկահարներ։ Շատ ուրախալի է, շատ ողջունելի է մեր պատանիների, երիտասարդների կատարողական բարձր մակարդակը եւ կարծում եմ, որ գնալով դա ավելի կզարգանա, ավելի կկատարելագործվի եւ մենք միշտ կմնանք այն տեղում, որ դուդուկի դպրոցը, հայկական դուդուկի դպրոցը դա իսկապես լավագույնն է ամբողջ աշխարհում։ Սա որպես կարգախոս անընդհատ հնչել է մեր ողջ մրցույթի փառատոնի ընթացքում եւ կարծում եմ ոչ մեկ չի կասկածում մեր խոսքերի վրա։ Այո, շատ ուրախալի էր լինել ժյուրիի անդամ եւ հատկապես շատ ուրախալի էր լսել երիտասարդներին եւ պատանի դուդուկահարներին, որոնք փայլեցին։ Կային երիտասարդներ, որ իրոք զարմացրեցին
կային երիտասարդներ, որոնց մոտ տեսանելի էր ապագա մեծ պոտենցիալը եւ հույս ունեմ դեռ կգա ժամանակ, որ նրանք կփայլեն եւ մենք բոլորս կբարձրանանք եւ հպարտանանք նրանցով։ Ես շատ ուրախ եմ մրցույթի համար, շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ իմ ընկերոջը Մանուել Հովհաննիսյանին նման նախաձեռնության համար։ Հույս ունեմ դա կլինի շարունակական, որովհետեւ դա պետք է մեզ եւ պետք է երիտասարդ դուդուկահարներին։ Շնորհակալ եմ Տիկին Ավետիսյան, պարոն Ասատրյանը նշեց, որ դուդուկի մասշտաբները մեծանում են եւ համաշխարհային շրջանակները ընդլայնվում են, կասեք մենք այդ առումով ինչ անելիք ունենք, որպեսզի մեր դուդուկահարների կատարողական հմտություններն ավելի զարգանան, ավելի բարձր մակարդակի լինեն, բացի նման փառատոններից կրթական համակարգում ինչ անելիք ունենք։ Գիտեք, նման փառատոնները շատ ճիշտ նշեց պարոն Ասատրյանը, որ դրանք մոտիվացնում են երիտասարդներին։ Մենք անելիք ունենք որպես դասախոսներ, որպես ուսուցիչներ, որպեսզի այդ երեխեքը գան հասնեն համապատասխան երաժշտական կրթօջախներ։ Եվ այդտեղ ես վստահ եմ, որ ունենք փայլուն մանկավարժներ, ով բերում հասցնում է մեր երիտասարդ պատանիներին, երեխաներին նման մրցույթների։ Եվ մրցույթները, գիտեք, շատ կոնկրետ հիմա եթե մենք խոսենք առաջին միջազգային դուդուկահարների մրցույթից, ապա շատ փայլուն կազմակերպված էր եւ այստեղ գիտեք ինչն էր կարեւոր, որ մեզ բոլորիս համար շատ բարդ շրջանում մենք տեսանք, թե ինչպես էին փայլում մեր երեխաների աչքերը, ինչ մոտիվացված էին եւ մենք այստեղ տեսանք, թե ինչ բարձր մակարդակի, ինչ ավանդական տեսակի էին նրանք նվագում, առանց որևիցե շեղումների եւ ես կարող եմ միայն մի բան ասեմ, որ մեր դասատուները, դպրոցների, մեր դասախոսները, թե քոլեջների, թե կոնսերվատորիայի նվիրյալ մարդիկ են։ Եվ անկախ ամեն ինչից իրենք իրենց գործը շատ լավ են անում, նվիրված են անում եւ շատ պրոֆեսիոնալ են մոտենում։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, նշվում էր, որ մրցույթ փառատոնի մասնակիցների ելույթները ձայնագրվելու, տեսագրվելու եւ սոցիալական ցանցերում, հարթակներում են տարածվելու, ինչ անելիք կա այս ուղղությամբ առաջիկա։ Անելիք արդեն արված է, այսինքն մրցույթի ողջ ընթացքը նախ կենթանի հեռարձակվել է Dudukmen Production-ի Facebook-յան էջով, իսկ մնացած բոլոր ստեղծագործությունները, այսինքն կատարողների ստեղծագործությունները ձայնագրվել են պրոֆեսիոնալ միկրոֆոններով եւ տեսագրվել են եւ այնուհետեւ տեղադրվել են Dudukmen Production-ի YouTube-յան էջում։ Կներեք, ես ուզում եմ պարտադիր նշեմ, որ սա եւս մի հաղթանակ է եւ շատ կարեւոր ձեռքբերում է, ինչի համար, որովհետեւ այս մրցույթի ընթացքում մոտ մի 400-ից 500 տեսագրություններ մենք փաստորեն ունեցանք YouTube-ում, այսինքն համացանցում, մի դաշտում, որտեղ ամբողջ աշխարհն է նայում, ամբողջ աշխարհն է տեսնում ու այդ տեսագրությունները մեր երիտասարդ, մեր պատանի դուդուկահարների տեսագրություններն են, որը որ շատ կարևոր է, այսինքն այդ տարածումը, այդ հայկական դպրոցի այդ պրոպագանդան կարծում եմ, որ այս առումով շատ ստացված է, որը որ շատ կարևոր է այս օրերին ամենայն դեպս շատ ավելի կարևոր է։ Եթե կարելի է հիշեցնենք, որ առաջին, երկրորդ, երրորդ մրցանակի արժանացած երիտասարդները ձայնագրվելու հայտնի երաժիշտների հետ համագործակցելու հնարավորություն է ստանում նաև։ Այո, առաջին մրցանակակիրները պետք է ձայնագրվեն հանրային ռադիոյի ձայնագրման ստուդիայում, հիմա ուղղակի քննական սեզոն է որոշ երեխաների մոտ եւ մի քիչ էլ հանրային ռադիոյում զբաղված սեզոն է եւ բայց այդ ամեն ինչը սպասվում է մոտ ժամանակներում, այսինքն մաքսիմում 1 ամսվա ընթացքում պետք է այդ ամեն ինչը արվի, իսկ երկրորդ եւ երրորդ մրցանակակիրները կձայնագրվեն մեկ այլ ստուդիայում, ինչը նույնպես ուժի մեջ է եւ սպասում ենք, որ ամեն ինչ արդեն մի քիչ հանգստանա այս իրավիճակը, հա, այս քննական եւ բոլոր աշխատանքային պահերը հանգստանան եւ բոլորին կձայնագրենք, այսինքն բոլոր խոստումները կատարվելու են։ Բացի մրցանակ տալուց լավագույն մասնակիցները կունենան հնարավորություն վարպետության դասեր ստանալու մրցույթի ընթացքում բազմաթիվ երեխաների հնարավորություն է տրվել
թե Արտակ Ասատրյանի, թե Կամո Սեյրանյանի, թե Նորայր Գափոյանի եւ ժյուրիի մյուս անդամների եւ ինձ մոտ նաեւ, որպեսզի մրցույթից հետո կապ պահպանեն մեզ հետ եւ կարողանան գալ վարպետության դասեր վերցնելու, այսինքն դա էլ է ուժի մեջ, մենք սպասում ենք այդ երեխեքի զանգին, պետք է զանգեն ու արդեն իրենք մոտենան, որպեսզի ամեն մեկը համապատասխանաբար ում մոտ որ ընտրվել է որպես ուսանող, պետք է գնա 2-3 կամ 1 դաս վերցնի տվյալ վարպետից, այնպես որ դա էլ է ուժի մեջ։ Ես կուզենայի մի ավելացում անել, նաև ինչ վերաբերում է այդ երեխաների հետագա վարպետած դասերին, այնինչ շատ սիրուն էր եւ տեղի ունեցավ մրցույթի ժամանակ, դա նաև փորձի փոխանակումն էր, փորձի փոխանակումը տարբեր դպրոցների դուդուկահարների հետ եւ ծանոթությունը, օրինակ իմ ուսանողները վարպետած դասեր ունեցան Էմանուել Հովհաննիսյանի մոտ, Էմանուել Հովհաննիսյանի ուսանողը իմ մոտ եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ նախկինում խիստ տեսանելի էր լինում, որ մեկ վարպետի մոտ ուսանողները հետագայում այսպես հայլու անդրադարձի պես նմանվում էին իրենց վարպետին եւ թե ինֆորմացիայի պակասը լսել ուրիշ դուդուկահարների, թե չգիտեմ, փակ շղթան շփումների թույլ չէր տալիս նրանց ընդունել եւ սովորել այլ դպրոց։ Այսօր կարծում եմ այդ ամեն ինչը բաց ենք նաեւ մենք։ Իհարկե, ես ուրախ եմ, որ նաեւ իմ ուսանողը սովորի այն գեղեցիկը, որը ունեն ուրիշ դպրոցները։ Եվ առհասարակ կարծում եմ որևէ դուդուկահարի, որևէ ուսանողի պետք չէ պարտադրել զուտ ճաշակ, պետք է տալ հիմնարար գիտելիքներ, բայց պետք չէ այսպես չակերտավորել եւ արգելակել նրա որպես անհատ ձևավորմանը, իսկ անհատ ձևավորման համար նա պետք է տեսնի ուրիշ նվագաձևեր, ուրիշ գեղեցիկ եւ ի վերջո ձևավորի սեփական պատկերացրած գեղեցիկը, հնում լավ արտահայտություն էր հնչում բեմում անհատականություն։ Այսպես հույս ունեմ սա կնպաստի նաեւ մեր երիտասարդին ձևավորել վառ անհատականություն։ Պարոն Ասատրյան, սովորաբար նման մրցույթ փառատոնները նաեւ նպաստում են, որպեսզի այդ ոլորտում կամ այդ ուղղությամբ նոր դեմքերի հայտ կան։ Դուք լինելով ժյուրիի անդամ, ձեզ համար նոր դեմքեր առանձնացրեցիք։ Միանշանակ շատ երիտասարդներ եւ դա կարեւոր է, որովհետեւ շատ հաճախ թե զբաղվածության, թե հենց մեզ պետք է լինում գործընկեր դուդուկահար մեր կողքին եւ առաջի հայացքը մենք միշտ ուղղորդում ենք դեպի մեր լավ ուսանողները։ Կարծում եմ այս պատանիներից եւ երիտասարդներից շատերը նաեւ ճանապարհ են անցնելու մեր հետ, Էմանուել Հովհաննիսյանի, իմ հետ, մյուս դուդուկահարների Կամո Սեյրանյանի, Էլբերտ Ասատրյանի, որովհետեւ մենք տեսանք վառ դեմքեր եւ այո, մենք էլ օգնության կարիք ենք ունենում լավ երաժիշտ ընկեր ունենալ մեր կողքին եւ նվագել միասին բեմում։ Եվ շատ կարևորում ենք նաև շրջաններից եկող երեխեքի մասնակցությունը եւ հենց իրենց այդ պատրաստվածության բարձրացումը, օրինակ Արտաշատից շատ լավ մասնակիցներ ունենք, Գյումրիից շատ լավ մասնակից ունենք, նույնիսկ երկրորդ տարիքային խմբում առաջին մրցանակակիրը գյումրեցի է եւ ունենք փոքրիկ գյումրեցին տույ նվագողը, հա, այդ որ ինքը առաջին փուլին այդ ստեղծագործությունը նվագեց ու մինչեւ երրորդ փուլ եւ նույնիսկ գալա համերգին մենք խնդրեցինք, որ ինքը ամեն փուլին այդ ստեղծագործությունը նվագում էր, որովհետեւ շատ կոլորիտային էր ներկայացնում այդ ամեն ինչը, շատ յուրատեսակ էր ներկայացնում եւ ամեն փուլին մենք որ իրեն խնդրում ենք, դա նաև օգնում էր, որ կողքից մյուս երեխաները տեսնեն եւ նրանք, ովքեր որ Գյումրու դպրոցի հետ ծանոթ չեն, հա, վերցնում էին այդ ամեն ինչ, այդ ինֆորմացիան, որը որ կօգներ իրենց հետագա մի փոքր այդ համն ու հոտը ավելացնել իրենց նվագի մեջ։ Նաև կուզենայի ավելացնել, այսինքն լրացնել խոսքը պարոն Ասատրյանի, երբ որ խոսեց անհատականությունից, այո, երաժիշտները, ովքեր օժտված են ի վերուստ, անհատականություններ են, իհարկե
շատ մեծ ճանապարհ են անցնում, որը նպաստի նրանց անհատականության ձևավորմանը, բայց ինձ համար շատ կարևոր էր, շատ արժեքավոր էր, որ այստեղ մրցույթում հավաքված էին մեր դուդուկահարները, անհատականությունները եւ կազմել են մի գեղեցիկ մեծ թիմ, որի շնորհիվ նաեւ իհարկե պարոն Հովհաննիսյանը ամեն ինչ արեց, որ կայանա այս մրցույթը, բայց նաեւ նրա կողքին էին մեր անհատականությունները, նրա դասախոսը, կարող եմ չէ՞ այդպես ասել, մեծությունը, որը ինքը իր վարպետին ինքը մեծարեց եւ գալահամերգի ժամանակ եւ ընթացքում, այսինքն բոլորը, անկախ տարիքից, անկախ նրանց անցած ճանապարհից անհատականությունները միավորվեցին եւ նաեւ դա էր այս փայլուն արդյունքի իհարկե Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, շարունակություն ունենալու է հաջորդ տարի։ Հուսանք, որ հաջորդ տարի նույնպես կկայանա այս մրցույթը, այսինքն դուք մեն երկրորդ արդեն միջազգային, շատ ամեն ինչը կախված է շատ տարբեր բաներից, ինքներդ գիտեք, որ այդքան հեշտ չի մրցույթ կազմակերպելը եւ անցկացնելը, բայց հուսանք լավատես լինենք, որովհետեւ սա շատ կարեւոր իրադարձություն էր մեր երիտասարդ դուդուկահարների համար եւ կարծում եմ, որ շատերը պետք է որ օգնեն, որպեսզի այս մրցույթը կայանա հետագայում եւ դառնա ավանդույթ, այսինքն նույնիսկ մեզանից հետո մեր ուսանողները այս ամեն ինչը կազմակերպեն եւ սա դառնա ավանդույթ եւ ամբողջ աշխարհով տարածվի, որ ամբողջ աշխարհում իմանան, որ դուդուկի մրցույթ կա, որը որ կայանում է Հայաստանում, դա կնպաստի նաեւ մեր туриզմին հետագայում եւ այլն եւ կտարածվի մեր մշակույթը, կտարածվի մեր դպրոցը։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր գործերին հաջողություն, Շնորհակալություն, նպատակը, որ դրել եք ձեր առջև իրականություն։ Շնորհակալություն։ Ես կուզենայի, եթե կարելի է եւս մեկ անգամ չկրկնվեմ, բայց եւս մեկ անգամ կուզենայի շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր որ հենց առաջին իսկ վարքյանից իմ կողքին եղան Արտակ Ասատրյան, Կամո Սեյրանյան, Նորայր Գափոյան, Ոսկան Խաչբուլախյան, Հելբերտ Ասատրյան, Քերոբ Ասլանյան, Վաչե Փաշինյան եւ մեր շատ սիրելի Նարինե Զավենովնան, որ իր sense ողջ երանդը ներդրեց, որպեսզի այդ բացման համերգը եւ գալա համերգը շատ գեղեցիկ ձևով կայանա եւ հատուկ շնորհակալությունս իհարկե ուզում եմ հայտնեմ մեր հանրապետության ժողովրդական արտիստ, մեր սիրելի վարպետ Գևորգ Դաբաղյանին իր աջակցության համար բոլոր առումներով եւ շնորհակալություն բոլոր դուդուկահարներին մասնակցության համար։ Շնորհակալություն, ավարտենք։